170-ամյա անարատ հողության հայ քույրերու միապանությունը գգրե աստվածամոր ամենակեղեցիկ մեկ դիտղոսը անարատ հողություն։ Իրենց կյանքը աստծո և բարի գործերու նվիրած հայ քույրերու միապանության ընդհանուր սկզբունքն է իրագործել աստծո ծրագիրը և փնտրել միայն աստծո փառքը։ Իսկ առանցնահատուկ նպատակն է ծառայել հայ ժողովրդի զավակներուն փարոյական դաստիարակությամբ։ Հայ կաթողիկե անարատ հողության միաբանությունը հիմնված է 1847 թվականի հունիսի 5-ին Պոլիս քաղաքի մեջ։ Միաբանության հիմնադիրներն էին հետագայի կաթողիկոս պատրիարք, ժամանակի Պոլսի կաթողիկե արքեպիսկոպոս հայր Անտոն Հասունյանը, համագործակցությամբ Մայր Սրբուհի Հաջի Անտոնյանի, ով պատրաստվում էր փակյալ մայրապետ լինել Իտալիայի Անգոնա քաղաքի հայ մենաստանի մեջ։ Սակայն հայր Անտոնը նրան այսպես է դիմում. «Փոխանակ փակվելու Անգոնայի վանքի մեջ, այստեղ պիտի մնաս, և շուրջը ճողովես ազգիդ աղջիկ զավակները»։ Սրբուհին մայրապետ է դառնում 1843 թվականի հունվարին և սկսում իր դաստիարակությունը միայն 12 աղքատիկ աշակերտուհիներով, փայտաշեն տնակի մեջ, որ պիտի լիներ ապագայի միաբանության մայր տունը և նորընծայարանը։ Իր օրինակին են հետևում 4 երիտասարդուհիներ։ 1847 թվականի դեկտեմբերին առաջին 5 կոչյալները հանդիսավորապես կատարում են կրոնավորական սուրբ ուխտը հնազանդության, ողջախոհության և աղքատության, առաքելական հանձնառությամբ դաստիարակելու հայ աղջկան միտքն ու սիրտը, քրիստոնեական, մարդկային և ազգային արժեքներով։ Միաբանությունը ծաղկում է ապրում նախ Պոլիսի մեջ, ապա տարածվում աշխարի 4 կողմերը։ Մեծ եղերնի ժամանակ հայ նահատակ ժողովրդին հետ ավելի քան 55 քույրեր գաբրին հոգեգան և մարմնային մարդիրոսություն մը։ Ասոնց մեծ 13-ը գարժանանան մարդիրոսության թափնեբսագին։ 1922-ին մայրավանքն ու նորընձայարանը Բոլիսեն գփոխադրվին հրոմ։ Հայաբահպանման նպատակով հարգեր դպրոցներ կառուցել։ Հաճախ վրաններու տակ կամ անհարմար բնակարաններու մեջ սկիզբ կառնեն գրթարաններ, որոնք հետագային կդառնան ուսումնական և դաստիարակչական հաստատուն ամրոցներ։ Արդարև 1922-ին Լիբանանի մեջ հիմը գտրվի Հրիփսիմյանց վարժարանին։ Արակելությունը գծաղգի այլ սփյուռքահայ կախտոջախներու մեջ՝ Սուրիա, Եգիպտոս, Իրաք, Իրան, Բաղեստին, Հորդանան, վերջապես միջին արևելքեն մինչև Ֆրանսա և Միացյալ Նահանգներ։ 1967-ին Ֆիլադելֆիա քաղաքի մեջ կհիմնվի առաջին հայ վարժարանը։ Իսկ 1985-ին Կալիֆորնիո մեջ քույր Հրիփսի մեջ Իֆտիլյան և քույր Այդա Ալաջյան կհիմնեն Կալիֆորնիո հայ քույրերու մեր վարժարանը։ Հայ քույրերի միաբանության առաքելության ուշադրությունից անմասն չէր կարող մնալ մայր հայրենիք Հայաստանը։ Արդարև 1992 թվականին 3 կամավոր քույրերի առաջին վանքը եղավ Հյուսիսային Հայաստանի Արևիկ գյուղի մեջ գտնվող աղքատիկ ու ցուրտ միտուն։ Հետագայում Հայաստանի զանազան շրջանների մեջ հիմնվում են քույրերի համար քրիստոնեական, կրթական, մարդասիրական գործունեությունների վայրեր։ Դրանցից են Գյումրիի մեջ Տիրամայր Հայաստանի Պողոսյան կրթական կենտրոն, որբերի տունը։ Կենտրոնի բացումը տեղի ունեցավ
1998 թվականին, որտեղ հյուրընկալվում են 65 որպեր, նրանք սպիտակի երկրաշարժի տուրացներն էին, ինչպես նաև Տիրամայր Հայաստանի արվեստի վարժարանը և Երևանի մեջ Անիպ Զեկյան երիտասարդական կենտրոնը։ Այս երեխաները այն որպերն են, որոնք ծնողները Գյումրիում երկրաշարժի մահացած են, և տատիկները, բաբիկները իրենք բահում են գյուղում, բայց դե միջոցը չունեն գարկին սնունդ տալու այս երեխաներին։ Մնացեցինք, որ ինչ անենք, ստիկ ասոնք մի քանի օգի չեն, շատ ավելի պետք է լինեն, կազմակերպեցինք ճամբարը։ Ճամբարը մեկնարկեց։ Առաջին տարում ընդգրկվեցին կաթողիկե գյուղերի 150 երեխաներ։ Այն, որ այս ծրագիրը Աստծուն հաճելի էր, պարզ դարձավ կարճ ժամանակ անց։ Տարբեր անատներ ու կազմակերպություններ միանգամից օգնության ձեռք մեկնեցին։ 3 տարի անց ճամբարում իրենց ամառային հանգիստն անցկացնող երեխաների թիվը 150-ից հասավ 450-ի։